Առողջ հոգեկան աշխարհն օգնում է, առողջ պահել նաև մարմինը։ Անհրաժեշտ է կարողանալ վերահսկել սեփական զգացմունքները, հույզերը, մտքերն ու վարքը, ինչի շնորհիվ կյանքում շատ խնդիրներ հեշտությամբ կլուծվեն։ Մենք օգնենք ձեզ հաղթահարել ստրեսը, դեպրեսիան և այն բացասական զգացմունքները, որ խանգարում են ձեզ հաջողության հասնելու կյանքում։ Զանգահարեք մեզ 800-854-7771 և պահանջեք հայախոս աշխատակից։ Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, շաբաթ կեսօրն անց 3-ն անց 30, կրկին ձեր հեռուստաէկրաններին հայացք դեպի ներս հաղորդաշարն է։ Յուրաքանչյուր շաբաթ հոգեբանների հետ ունեցած զրույցի շրջանակներում քննարկում ենք շատ հետաքրքիր թեմաներ, հոգեբանական, որոնք տարիք սեռ ազգություն չեն ճանաչում, հետաքրքիր են և մենք բազում արձագանքներ ենք ստանում։ Կանխավ կրկին ցանկանում եմ շնորհակալություն հայտնել այն ջերմ արձագանքների համար, այն բարեմաղթանքների և լավ դրական խոսքերի ու վերաբերմունքի համար, որ դուք տածում եք մեր հաղորդաշարի նկատմամբ, մենք ստանում ենք զանգեր, իմեյլներ, ինձ գրում են նաև սոցիալական ցանցերի միջոցով, այնպես որ շատ շնորհակալ եմ դրական արձագանքի համար։ Մենք աշխատում ենք իրականում այստեղ ձեզ համար, հոգեբանները այստեղ են ձեզ համար, և այն ահռելի աշխատանքը, որ արվում է, իրապես հայ համայնքի համար է։ Ներկայացնեմ այսօր իմ տաղավարում հյուրերին՝ դոկտոր Աննա Յարալյան և Մարիամ Ծատուրյան։ Բարեցեք։ Լավ, շնորհակալություն։ Երկու բժիշկ հոգեբաններ, որոնք իրականում շատ մեծ ավանդ ունեն համայնքում, երկար տարիների փորձառություն և հայացք դեպի ներս հաղորդաշարում իսկապես մեծ է նրանց ներդրումը և կարծում եմ համայնքում նույնպես, որովհետև այս ծրագիրը համայնքին շատ մեծ տեսահորիզոն է տվել և մարդկային առումով և հոգեբանական։ Այսօր խոսելու ենք շիզոֆրենիայից։ Շիզոֆրենիան հոգեկան հիվանդություն է, ճիշտ եմ։ Բավականին լուրջ հետևանքներ ունեցող, նաև բավականին լուրջ ընթացք ունեցող հոգեբանական հիվանդություն է, և մենք դրա հետ կապված նույնիսկ մի շարք զանգեր ենք ունեցել։ Ինչը մեզ դրդեց խոսել այս թեմայի շուրջ, ներկայացնել և կրթել մեր համայնքին, թերևս սկսենք հենց տերմինի ներկայացումից և հիվանդության ներկայացումից։ Ինչ է շիզոֆրենիան կամ սկիզոֆրենիան։ Ուրեմն սկիզոֆրենիան դա մի լուրջ, քրոնիկական և թույլացնող հիվանդություն է, որ ազդում է բնակչության համարյա թե 1%-ին և ազդում է նրանց առօրյա ֆունկցիայի վրա։ Ուրեմն սկիզոֆրենիա ունեցող անձինք ունենում են զգացմունքային, մտքային և առարկների փոփոխություն։ Ուրեմն սկիզոֆրենիա ունեցող անձինք շատ անգամ ունենում են psychosis, psychotic symptoms, և դժվարանում են ուրեմն տարբերել reality from non-reality, այսինքն իրականությունը ոչ իրականությունից կամ ոչ իրական դրություններից։ Մտքային ձևով սկիզոֆրենիան բնորոշվում է հալուսինեշներով և դելուժներով։ Անձին կարող է ունենալ տեսնելու hallucination, visual hallucinations, olfactory hallucinations, այսինքն հոտառության hallucinationներ, auditory hallucinations, այսինքն լսելու hallucinationներ, կամ tactile hallucinations, այսինքն զգացմունքային hallucinationներ։ Անձինք, որ ունենում են auditory hallucination, այսինքն լսելու hallucination-ը, նրանք կարող է լսել ձայներ, որ անձինք շատ անգամ նորմալ կյանքում չեն լսում, անիրական ձայներ։ Այդ անիրական ձայները կարող է թելադրեն նրանց, հրամաններ տան նրանց, և շատ անգամ լինում են negative, այո, կարող է անգամ հայհոյանքներ տան, և թելադրում են նրանց անել ինչ-որ մի առարկներ։ Այսինքն մի client ունեի, որ ձայները անթատ թելադրում էին նրան, որ ծխի, և նա սկսեց ծխել չափահաս տարիքում, 26 տարեկանում, և այդ ընտանիքը գտնվում էր շատ ծանր ֆինանսական վիճակում, բայց նա արդեն համարյա 1 պաչկա օրը սիգարետ էր ծխում, և այդ դժվար անգամ ֆինանսական վիճակում էլ սիգարետ էր առնում։ Եվ անձինք նմանապես կարող է ունենան տեսիլքներ, visual hallucinations, այսենքն մարդիկ տեսնեն, որ կարող է չկատարվի, olfactory hallucinations, որ ասենք հոտառություններ առնեն, որ իսկական այնտեղ չլինի, և tactile hallucinations, այսինքն զգացմունքներ ունենան, այսինքն զգան իրենց մարմնի վրա ինչ-որ մի անձ է իրենց կպնում, կամ սարդերն են իրենց վրա քայլում, այդ տեսակի զգացմունքներ։ Նմանապես կարող է ունենան delusions, այսինքն ունենան կարծիքներ, որ իրականում չի կատարվում, paranoia,
կասկածներ։ Ուրեմն կարող է իրանք կասկածեն, որ անձինք կամ ինչ-որ մի organization կամ անգամ FBI նրանց հետևում է, հետապնդում են նրանց, ուզում են ինչ-որ մի ձևով նրանց վնասեն։ Անձինք նմանապես կարող է զգան, թե իրենք, ասենք, աստված են, այդ զգացմունքը, այդ կարծիքը ունենան, կամ Հիսուսն են, կամ TV նայելով, television նայելու ժամանակ, TV-ի մեջի character-ները, հերոսները, որ միմյանց հետ զրուցում են, նրանք կարող է կարծեն, որ այս character-ները իրենց հետ են նմանապես զրուցում, իրենց հետ են խոսում. Կարող է նրանք կարծեն կամ կասկածեն, որ ինչ-որ մի մեծ celebrity, ասենք աստղ, կինոյի աստղ, երգիչ, կամ ինչ-որ մի powerful անձ, ասենքն կամ աստված, այո, կամ ինչ-որ մի ուժով անձ, սիրահարված է նրանց վրա, նրանք կարող է ունենան անկազմակերպ խոսակցություն, disorganized speech, հաղորդակցություն, այսինքն, կարող է մտածելակերպը անկազմակերպ լինի եւ նմանապես նրանք ունենան անկազմակերպ հաղորդակցություն։ Կարող է շատ արագ ձևով, ջղայն բարկացած ձևով խոսեն ինչ-որ մի բանի մասին, որ միտք չունենա, այսինքն մի նախադասությունը կապ չունենա մյուս նախադասությունի հետ, կամ word salad, այսինքն բարերի սալատ, այսինքն մեկ բառը մյուս բառի հետ չգնա եւ այդ ամբողջ նախադասությունը ոչ մի միտք ցավոք սրտի չունենա։ Կծկտուր է, հա, խոսքը։ Այո, այո, անկազմակերպ կծկտուր։ Եվ նմանապես մտածելակերպը կարող է, իրենք կարող են ունենան ուշադրության պրոբլեմներ, կարող է բացի կենտրոնանալուց նրանք կարող են ունենան հիշողության պրոբլեմներ, կարող է, ինչպես ասացի, ունենան ծրված մտածելակերպ։ Եվ այս բոլորը, այս մտածելակերպը նմանապես այնպես է անում, որ իրանք ունենում են տարբեր տեսակի արարքներ, դրա հետ կապված արարքներ եւ զգացմունքներ։ Նրանք կարող է իրենք իրենց մեկուսացնեն իրենց ընտանիքի անդամներից, ընկերներից, շրջապատից։ Օրինակ, ես մի client ունեի, որ ձայները նրան թելադրում են, որ նա իրավունք չունի իր երեխաների հետ շփվելու, խաղալու իր երեխաների հետ, նա ուներ երկու երեխա եւ շատ էր սիրում իր երեխաներին, 4 տարեկան աղջիկ ուներ եւ 2 տարեկան կարծեմ տղա ուներ, չխաղալ նրանց հետ, որտեւ խաղալու ժամանակ նա կարող է վնասի իր երեխաներին, so շատ անգամ նա փակվում էր իր սենյակում եւ անգամ օրերով սենյակից դուրս չէր գալիս, անձը կարող է բարկություն ունենալ, գրգռված լինի, մանավանդ որ այն ժամանակ, որ այդ ձայները թելադրում են բացասական ինֆորմացիա, ասում են նրան բացասական բաներ, ցածրացնում են նրան։ Կուզեի ավելացնել, որ այդ ձայները շատ անգամ լինում են ոչ թե միայն բացասական, բայց լինում են այնքան բարձր, այնքան ռեալիստիկ իրական, որ շատ անգամ այս հիվանդող տարապող անցին կիսվում են, ասում են, որ չեմ կարողանում տարբերել ինչն է ճիշտ եւ ինչը ռեալիստիկ չի։ Անձը կարող է լինել depressed, դեպրեսիա կարող է ունենալ, կարող է վախ ունենալ ինքը իր մեջ, անձը կարող է ունենալ worsened hygiene, այսինքն նրա հիգենյան ավելի վատանա, կարող է նա օրերով, այսինքն shower չանի, որովհետեւ ձայները, մի օրինակ, կարող է նրան թելադրեն, որ shower մի արա, որտեվ այդ ջրի մեջ ինչ-որ մի քեմիկալներ կարող է լինել, որ քեզ վնասի, կամ ձայները նրան թելադրեն, այսինքն դու ինչ-որ մի բնակարանի մեջ փակ ծածկի մեջ չես կարող մնալ, որովհետև կարող է խեղտվես։ Օրինակ, ես մի client ունեի, որ նա դրսում էր ապրում, homeless էր, անտուն էր, եւ որ սկսեց treatment, օգնություն ստանալ մեր կլինիկից, այդ ժամանակ մենք մեր կլինիկում ուրեմն ունեինք սերվիսներ, որ կարող էինք իրեն ինչ-որ մի բնակարան տալ, որ նա ունենա ինչ-որ մի ծածկ, եւ նա չընդունեց դա,
Երբ որ հարցրեցի թե ինչու, նա պատասխանեց, որ նա փակ տեղ, փակ ծածկում չի կարող ապրել, որովհետև կարծում է, որ խեղտվելու է արդեն։ Դրա համար իր համար ավելի հանգիստ էր, որ նա, ասենք, գիշերները դուրս է քներ։ Կարող է նրանք ինչ որ մի արարքներ անեն, որ ինչ որ մի նպատակ չունենա։ Կամ մտածելակերպ ունենա, որ նպատակ չունենա։ Կարող է անգամ որ ունենան inappropriate laughter, այսինքն հենց այնտեղը ծիծաղեն։ Ծիծաղեն եւ այդ ծիծաղը միտք չունենա, որովհետեւ այդ ժամանակ ոչ մի բան չի կատարվում ծիծաղելու համար։ Շատ ժամանակ ընտանիքները չեն նկատում negative symptom-ները, որ շատ լուրջ բան է, որովհետեւ տես ավելի շատ վախ ունեն positive symptom-ների համար։ Եթե մտածես negative symptoms were assuming, ավելի շատ depression, like մարդը just depressed ենի, ընտանիքից որ քաշվում է, ասենք շրջապատից քաշվում է, social withdrawal, isolation, շատ մենակ մնում, կարող է տունի մեջ մնա, միայն ամբողջ օրը TV նայի, television night program, շփվի ընտանիքի հետ, չուզենա դուրս գա տունից, եւ ընտանիքը այդ սիմպտոմները որ տեսնում են, կարծում են շատ ժամանակ maybe depressed dog, բայց չեն հասկանում երևի ASCII նշան է, sign է, symptom է սկիզոֆրենիայի համար։ Նույնպես որ դոկտորների որ doctor appointment for you to men, շատ ժամանակ դոկտորները չեն հարցնում այդ սիմպտոմների մասին բուժումի ժամանակ էլ։ Ավելի շատ նայում են, տեսնեն ձայներ լսել ես, you know, ինչպես ես քեզ նայում, բայց չեն ավելի շատ հարցնում, ասեն, ինչպես ես շփվում, you know, I mean, not all doctors, all men doctor nature, բայց կան, որ չեն բանանում։ Դեղերն են նույնպես շատ ավելի positive symptom-ների համար, եւ դեղերն են նույնպես positive symptom-ներն են ավելի շատ օգնում, քան թե negative symptoms։ So միտք ենա, որ պիտի այդ symptom-ներն են նայեն, որ տեսնեն, եթե անցը, ասենք, քաշված է, չի շփվում, չի խոսում, depression-ի նման է, բայց այդ ուշադրություն տան։ So դրանք ասում ենք ավելի շատ negative symptoms of schizophrenia։ Եվ ինչպես որ դոկտոր Ծատուրյանը ասաց, նրանք նմանապես կարող է ունենալ catatonia, catatonic symptom-ներ, որ ասենք նրանք կարող են նստեն միտեղ եւ ինչ որ մի կետին fixated լինեն եւ անթադ դրան նայեն, ուշադրությունը միայն այդ տեղը շեղվի եւ ուշադրություն չդարձնեն իրենց միջավայրին, այո։ Այո։ Եվ շարժումներն էլ շատ կամացանում է։ Եթե ուզում են քայլ վերցնեն մետեղից մետեղ գործ անեն, շատ կամանց են անում, շատ ասենք slow movement, disorganized, շատ խառը movement, կամ խոսալն էլ ինչպես որ բացադրար, so այդ բաներն են, շատ դժվար, շատ դժվար ծանր հիվանդություն է։ Խոսեցիք նախնական որոշակի տարերից, որոշակի նշաններից, որոնցից կարելի է կարդալ, ճակերտավոր կարդալ այդ հիվանդության մասին, հասկանալ, որ մարդու մոտ հնարավոր է լինի շիզոֆրենիա, իհարկե դա մասնագետը պետք է ախտորոշի։ Այնուամենայնիվ, որոնք են այն նախնական նշանները, ախտանշանները եւ այլն, որոնք տեսնելով ընտանիքը կամ ընկերները կամ այն մարդը, ով գտնվում է տվյալ անձնավորության կողքին, կարող է հասկանալ, որ նրա մոտ հնարավոր է շիզոֆրենիա հիվանդությունը կա։ Իմանում ենք, որ տարիքը շատ ժամանակ 15 տարեկանից է սկսում, շատ քիչ է, որ տեսնում ենք 10 տարեկանից ցածր երեխաները ունենան, բայց տեսնում ենք արդեն նշաններ, որ փոքր երեխեքի մեջ է կարող է լինի, եւ professionals, մենք ինք դոկտորներ, նայում ենք այդ նշանների համար։ Շատ ժամանակ ընտանիքը բերում է երեխաներին, ասում է, որ քաշվել է մեզնից, չի խոսում, depressed է, կամ վախ է ընկեր մեջը, ասում է, մեկը հետևից է, ձայներ եմ լսում։ Այդանք մեր համար արդեն սիմպտոմներն են, սայներն են, warning signs, որ ասում ենք, այս ստեյջը, որ մենք հետևում ենք, about maybe մեկ տարի, երկու տարի կհետևենք երեխային կամ հիվանդին, նշանակում է prodromal stage։ Օրինակ տանք, մեկը եթե տաքություն ունի, դա սիմպտոմն է, որ կարող է measles, օրինակ, ստանա։ Այո։ Նույնպես էսի, կարմրուկ, այո, բայց չի նշանակում ամեն մարդ, որ տաքություն ունի, կարմրուկ կունենա,
նույնպես ասիմպտոմները, նայում ենք, տեսնենք ով ասիմպտոմները որ ունի, կարող է սկիզոֆրենիա վերջը ունենա, psychotic break for assuming. So, նայում ենք, տեսնենք, եւ շատ կարևոր stage-ը, եւ նույն սիմպտոմներն ենք նայում, բայց ավելի թեթև։ Նույն սիմպտոմները որ hallucinations for assuming, ձայներ են լսում, visual hallucination for բաներ են տեսնում, զգում են մեկը իրանց հետևում, paranoia, կասկածումներ որ ունեն, բայց շատ ժամանակ էլ տեսնում ենք որ քաշվում են, վախենում են, երեխաների մեջ շատ վախ, ասում ենք վախ են զգում, գիշերները չեն քնում, լավ չեն քնում, ծնողից չեն ուզում հեռու են, կամ էլ opposite, ամենից հեռու են քաշվում, որտեղ ամեն ձայները իրանց բաներ են ասում։ And it's շատ scary, շատ վախենալի բան է ծնողի համար, որ երեխային բերում է եւ չի իմանում ինչի ցա։ Միջև 30 տարեկան կարող է տեսնենք ասիմպտոմները։ Սկիզոֆրենիան շատ քիչ է, որ տեսնես 40-ից հետո, որ develop ելնի։ So usually we see it poker image, but մեր 2 տարի հետևում ենք։ Այդ 2 տարվա մեջ եւ evaluation-ի մեջ էլ բայց պիտի զգուշենենք եւ rule out ենք անում, որ հանկարծ as symptoms substance abuse-ից չի։ Alcohol կամ drugs, այդպես բաներ չի, որտեղ շատ ժամանակ այդ բաներն էլ նմանապես սիմպտոմներ են տալի։ So etikam even medical things ka hivandutuner vor karoga ughegin azdi brain tumor ughegi tumor orinak so etil nay meng tesneng medical ugarkumeng MRI CT scans intro gare vor avo piti anen vor et banern el piti rule out anen kam infection sometimes brain infection it's kapvats symptom nera asankali so yef vor at baner rule out eng anum yekort baner vor shat karevor a vor nay meng antaniki ասում ենք genetics or hereditary գենետիկան է այո գենետիկա պիտի նայենք տեսնենք ընտանիքի մեջ այս բաները կա եւ այդ ամեն այդ prodromal stage-ի ժամանակ նայում ենք տեսնենք օքեյ օրինակ եթե երեխան ունի ասենք հոպար կամ քերի որ նույնպես սիմպտոմներ ունեցել եւ հիմա այս սիմպտոմները աս երեխան ցույց տալի մենք ավելի դիտում ենք դեպի սկիզոֆրենիա Եթե բայց տեսնենք ընտանիքի մեջ որը մե բան չկա, եւ maybe կասկածում ենք substance abuse, ավելի նայում ենք, ասենք, okay, drugs-ը, եթե drug treatment անենք, ես ենեն, տեսնենք երեխան գլավանա, այդպես։ Եվ այդ prodromal ժամանակը շատ կարեւոր է, որ մենք իրանց coping skills ենք սովորացնում։ Սովորացնում ենք, որ ինչպես stress-ը manage անեն, ինչպես իշքան փոքր տարիքից սովորացնես, այդ foundation-ը իրենց կարող ասենք հիմքը ամուր կլինի կարծես եւ ինչ for stress for գալիս արյանց կյանքի մեջ հետո կարողանան ավելի լավ իրանք take care on and իրանց լավ հայեն հաղթեն եւ նույնպես իրանք self care skills ենք սովորացնում ինչպես իրանք նայեն եւ սովորացնում ենք եթե դեղ պետք է խմեն ինչ դեղեր պիտի խմեն socialization at եւ ծնողներին էլ այդ ժամանակ մենք ընտանիքին psychoeducation ենք անում սովորացնում ենք ինչ սիմպտոմներ նայեք, ինչպես այս սիմպտոմը որ առաջանցալի ինչ պիտի անեք։ Իսկ ինչ որ վիճակագրություն կա, այսինքն հասարակության mass-ի Լոս Անջելեսա բնակ կամ Ամերիկա բնակ կամ Կալիֆոռնիա բնակ mass-ի որ տոկոսն է տարապում այդ հիվանդությամբ։ Սկիզոֆրենիան աշխարհով մեկ ազդում է 51 միլիոն մարդկանց։ Ամերիկայում 2.2 միլիոն անձինք ունենում են սկիզոֆրենիա։ Ուրեմն տղամարդիկ ստանում են սկիզոֆրենիա 18-ից մինչև ասենք 24 տարեկան, 25 տարեկան, եւ կանանց այդ հիվանդությունը մի քիչ ավելի ուշ է ազդում, նրանք կարող է սիմպտոմները սկսեն 25-26 տարեկանից մինչև 35 տարեկան։ Ուրեմն ինչպես որ դոկտոր Ծատուրյանը ասաց, շատ common չէ, տարածված չէ, որ 10 տարեկանից ներքև երեխաներին դիագնոս անեն սկիզոֆրենիայով եւ նմանապես 45 տարեկանից ավել, 45 տարեկանից վեր անձանց նմանապես դիագնոս անեն սկիզոֆրենիա հիվանդությամբ։ Ռիսկային գործոնները, որոնք են այս հիվանդության, որովհետև վստահ եմ այսքան բարդությունների պարագայում վստահ նաև ռիսկային գործոններ են լինելու։ Այո։ Կա տարբեր ռիսկային ֆակտորներ, ուրեմն նրանցից մեկն է environmental risk factors, այսինքն միջավայրի risk factor-ները, որ անձինք կարող է ասենք ընդունեն թմրանյութեր
կամ թմրանյութերի չարաշահում, մարիխուանա, ալկոհոլ եւ այլ դեղորայքներ, որ կարող է ստեղծի risk factor նրանց մեջ։ Նրա հետ մեկտեղ կարող է լինել psychological factors։ Օրինակ, ձեր որ ունենում է սկիզոֆրենիա, դրա հետ կարող է ունենալ, ասենք, major depression, կարող է ունենալ anxiety, կարող է ունենալ նմանապես mood changes, այսինքն տրամադրության փոփոխություններ։ Եվ կան negative life situations, այսինքն negative կամ բացասական կյանքի event-ները, որ կարող է stress ստեղծի անձի համար, եւ կա social isolation, այսինքն միայնակ լինելը, դա էլ ինչ որ մի trauma կարող է լինի անձի մեջ, այսինքն անձը որ միայնակ ինքն իրեն զգա, չունենա support system, աջակցության ինչ որ մի մարդիկ կամ ընտանիքի անդամներ, սիրելիներ, որ նրան աջակցեն, շփվեն նրա հետ եւ միայնակ մնա, եւ նմանապես աղքատությունը, poor housing, այսինքն ծածկ չունենալը, ongoing անընդհատ ֆինանսական problem-ներ ունենալը, անընդհատ տեղափոխվելը մի միջավայրից մյուս միջավայրը, մի քաղաքից մյուս քաղաքը, մի նահանգից մյուս նահանգը, որ այդ փոփոխություններն էլ կարող է լինեն risk factor, եւ դա շատ անգամ ստրեսի հետ է կապված, այդ բոլոր փոփոխությունները, եւ նմանապես բարձացնեն կամ զարգացնեն ավելի այդ սիմպտոմները client-ի մեջ, անձի մեջ։ Այդ ամեն risk factor-ները կարևոր են, բայց ամենից կարևորը genetics, genetica։ Եթե genetics-ը չունենաս, then as risk factor-ները for Dr. Hirlan, but բացատրա, որ չի տարբերություն անի ստրեսը ուր ծեվի գազդի, օրինակ client ունին, որ եկավ ին մոտ, ասավ, որ ամուսի երեխա կուզեն, she was pregnant, երեխա պիտի ունենար, ասավ, իմ ամուսինիս եղբայրը սկիզոֆրենիա ունի, հիմա ես գվախենամ, որ ես էլ երեխա ունենամ, ինչ chance ունենա իմ երեխաս, որ սկիզոֆրենիա ունենա։ Well, unfortunately, չունենք տեստեր, medical test չունենք, որ այդանք ջիները նայենք, տեսնենք, you know, որտեվ մեկա ջին չի, just like ամեն հիվանդությունի հետ կապված, տարբեր ջիներ, որ գալիս են իրար հետ, environment-ի հետ խառնված, սկիզոֆրենիա առաջ գալի։ So իրան ինչ բացադրամ, ասամ, որտեվ իրեն uncle, it's going to be the uncle, genetics-ը ասում է 10% chance, so 10% chance ունես, եթե ծնողնա, եթե ծնողը սկիզոֆրենիա ունի, 40% chance ունի genetically, երկու ծնողն էլ 50% chance, եթե զույգը դա 50% chance, բայց կարող է լինի էլ, որ մեկ երեխա ունենա, մյուսը չունենա, զույգ երեխա մեկը ունենա սկիզոֆրենիա, մեծանա ունենա, մյուսը չունենա, այդտեղ է որ environment-ը շատ կարևոր է, որ environment is stress, ինչ այս մյուս անձը, ինչ stress-ը քաշե իր կյանքի մեջ, որ ջինը արտացել է։ So, նույնպես էլ, որ ասում ենք psychosocial factor, psychosocial, նմանապես psychological factor-ների նման, որ ասում ենք trauma, եթե մեծևի trauma, օրինակ, եթե rape, կամ war, եթե կռիվի գնացել է, բռնություն, պատերազմ, հա, այո, այտենց կամ տեսել ես մեկը մահացել է դիմացդ, այդպես ծեվի trauma, կամ childhood abuse, եթե երեխան abuse-ը ստացես, ո եւ արդեն genetics-ը ունի, ավելի շատ chance կա, որ պիտի սկիզոֆրենիա ստանա։ So if stress-ը մեծ բան է, համար առաջին stressing out. Այո, տեսնում ենք college student-ների համար շատ ժամանակ at break-ը, որ ասում ենք psychotic break, որ ենում է at stress or pressure from college. So genetics-ը ունեն, maybe environmental factor-ը, արդեն environment-ը շատ առողջ չի, եւ stress-ը որ գալիս է at pressure, եւ stress-ը college-ի ժամանակ, եւ տեսնում ենք շատ ժամանակ symptom-ները դուրս է գալի, եւ նկատում են ընտանիքները դասի չի երթում, տոնը նա մնում, you know, քնում է շատ, դա եւ այտենց։ Եվ տարբեր սիմպտոմներ, որոնց մասին խոսացիք։ Այո, այո, exactly։ Ներողություն եմ խնդրում հեռուստատեսից, մի փոքր կարող է գրեհի քնչել, բայց վիրավորելու համար հաճախ նշում են հոշիզոֆրենիկ չես։ Այդ արտահայտությունը հաճախ լսվում է շրջապատում։
կան դրա հետ կապված թյուր պատկերացումներ, առասպելներ, կան եւ ճիշտ կողմեր, ճշմարիտ գիտականորեն հաստատված կողմեր, հիմնավորված կողմեր։ Ինչպես տարբերակենք, որն է հիմնավորվածը, ճիշտը, այս հոգեկան հիվանդության հետ կապված եւ որն է թյուր կողմը, այսինքն առասպելը։ Առաջի բանը, որ կուզենք ասենք ընտանիքներին, որ սկիզոֆրենիան hopeless չի, առանց հույս հիվանդություն չի, շատ ժամանակ որ գալիս են ընտանիքը ասում է աշխարհի վերջնա, գիտես, ասում են այս հիվանդությունը որ ունեցավ իմ անձս եւ հույս չկա, այդ մեի բանը պիտի ճշտենք, որ դա դա ճիշտ չի, բավական է, cure չկա բուժումը, բայց treatment shot ունենք, medication treatment ունենք, therapy treatment ունենք, so շատ հույսեր կա այդ կողմից, so հույսը չկոտրեն, դա շատ կարևոր է։ Եվ մի ուրիշ մեկն էլ այն է, որ անձին կարծում են, որ անձին, որ ունեն սկիզոֆրենիա, նրանք ունեցել են, ասենք, վատ ծնողներ, վատ դաստիարակություն, կամ սկիզոֆրենիան ինչ որ մի թույլություն է կամ թերություն է, որ անձը ունի, բայց իրականում այդպես չէ։ Սկիզոֆրենիան մի կոմպլեքս բարդ հիվանդություն է եւ դա արդյունքը չի ինչ որ մի անձի թույլության կամ թերության։ Եվ վտանգը, վտանգավոր մարդիկ չեն։ Research-ը ցույց է տալի, որ ժողովուրդը, սովորական ժողովուրդը maybe ավելի շատ dangerous, ասում ենք dangerous ժողովուրդ են, քան թե որ հիվաններ, որ սկիզոֆրենիա ունեն, so շատ ենք վախենում մենք, երբ որ տեսնում ենք մեկին, որ սկիզոֆրենիա ունի, բայց պիտի շատ շեշտենք, որ that's not the case, շատ ժամանակ իրանք են victim, քան թե որ իրանք մեն perpetrator, ասում ենք, իրենք են զոհադարը, այո, բայց կարող են, եթե նվազեցնեն բուժման միջոցով, ինչպես նշեցիք, treatment-ի միջոցով, բուժումների եւ այլն, թերապիաների միջոցով նվազեցնեն, կարող են այդ մարդիկ ամուսնանալ, կարող են ընտանիք կազմել, կարող են սոցիալական ցանկացած միջավայրում իրենց դրսևորել, ինչպես որ նախատեսված է։ Այո, այո։ Շնորհակալ եմ Մեսի հյուրընկալելու համար, շնորհակալ եմ ձեր թանկ ժամանակից եւ սուղ ժամանակից, մեզ ժամանակ տրամադրելու եւ ART-ին այցելելու, հայացք դեպի ներս հաղորդաշարում ընդգրկվելու համար։ Վստահ եմ կհանդիպենք նաեւ այլ թեմաների հետ կապված, սակայն նախքան այդ հանդիպելու ենք վաղը։ Այսքան հարգելի հեռուստադիտողներ, չնայած վաղը շարունակելու ենք զրույցի թեման, եւս ներկայացվելու են մի քանի ասպեկտներ, թե ինչ է իրենից ներկայացնում շիզոֆրենիան կամ անգլերենով սկիզոֆրենիան, ինչպիսի դրսևորումներ ունի, ինչպես պետք է կազմակերպել խնամքը, ինչպես պետք է վերաբերվել եւ այլն, սրանք կարեւորագույն հարցեր են, որովհետեւ ինչպես նշվեց հասարակության մեջ, կա բավականին քանակ, բավականին մասա, որոնք ունեն այս հիվանդությունը եւ դա ինչպես հոգեբանները նշեցին, դատա վճիրջ է, պարզապես պետք է ճիշտ ժամանակին հայտնվել ճիշտ տեղում եւ դիմել ճիշտ մասնագետի։ Առողջ եղեք, կհանդիպենք վաղաց, տեսություն։Առողջ հոգեկան աշխարհն օգնում է, առողջ պահել նաեւ մարմինը։ Անհրաժեշտ է կարողանալ վերահսկել սեփական զգացմունքները, հույզերը, մտքերն ու վարքը, ինչի շնորհիվ կյանքում շատ խնդիրներ հեշտությամբ կլուծվեն։ Մենք օգնենք ձեզ հաղթահարել ստրեսը, դեպրեսիան եւ այն բացասական զգացմունքները, որ խանգարում են ձեզ հաջողության հասնելու կյանքում։ Զանգահարեք մեզ 800-854-7771 եւ պահանջեք հայախոս աշխատակից։